Դերասանուհի Ռոմելա Սարգսյանն այս շրջանում նկարահանվում էր Ելենա Արշակյանի «Լեռները կհիշեն» հեռուստասերիալում, մարմնավորելով գլխավոր կերպարներից մեկին՝ Լուսիին։ Սա դերասանուհու թվով 4-րդ արդեն գլխավոր կերպարն էր։ Դերասանուհու խոսքով իր այս հաջողությունն իր համար այն ակնկալ էր, քանի որ դերասանուհին մասնակցել էր մի քանի հեռուստասերիալների կաստինգների և չէր ընտրվել։ Սակայն աղթամար հեռուստասերիալը դարձավ նրա համար դեբյուտային և մարմնավորեց միանգամից գլխավոր կերպար։ Դրան հաջորդեցին մի քանի հեռուստասերիալներ, հետաքրքիր համագործակցություններ պրոդյուսեր Ելենա Արշակյանի հետ։ Դերասանուհին հիմնականում մարմնավորել է գլխավոր և դրական կերպարներ բացառությամբ «Սև ազգեստ կանայք» ֆիլմին։ Ամիսներ առաջ հայտնի դարձավ, որ դերասանուհին ու ամուսինը ամուսնալուծվել են։ Դերասանը խոստովանել էր թերթեյեմ լայֆին, որ ամուսնալուծված են, և ահա այսօր դերասան Աշոտ Պողոսյանը սոցիալական ցանցիր էջերում կիսվել է տեսանյութով «Երբեք մի արհամարիր նրան, ով քեզ սիրում է, հոգետանում քո մասին, քանզի մի օր կգիտակցես, որ կորցրել ես լուսինը, երբ հաշվում է իր աստղերը»։ Թե ինչ ասելիք ունի այս տեսանյութը, դերասանը չի մեկնաբանել, սակայն թերթեյեմ լայֆի հետ խոսելով ամուսնալուծության լուրերի մասին նշել էր. «Ես ներկա պահին ամուսնացած չեմ, իմ սիրտը ազատ է, իմ անձնական կյանքում չկա մարդ, եթե լինի մարդ, ում ես կսիրեմ, ես մեծ հաճույքով կասեմ, բայց այս պահի դրությամբ ես ամուսնացած չեմ ու իմ կողքին մարդ չկա. Իմ կյանքի անցյալից չեմ ուզում խոսել, խոսում եմ միայն ներկայի մասին», ասել էր դերասանը։ Նշենք, որ մինչ այս պահը Ռոմելա Սարգսյանը չի խոսել ամուսնալուծության մասին և որևէ մեկնաբանություն չի տվել ամուսնալուծության լուրերի մասին ամուսնու տված հարցազրույցին։ Նշենք, որ Աշոտ Պողոսյանը հանդես է եկել նաև «Հոպարի գանձերը» սիտքոմում, որտեղ մարմնավորել է գլխավոր դերասաններից մեկին։ Աշոտ Պողոսյանը նշում է, որ մինչ «Հոպարի գանձերից» առաջարկ ստանալը, այլ պրոյեկտներում նկարահանվելու առաջարկներ ևս եղել են։ Ռոմելա Սարգսյանը իր հերթին խոսելով մասնագիտական դաթարների մասին նշել է, որ դրանք շատ կարևոր են ու անհրաժեշտ, հատկապես երբ նկարահանվում ես երկարաժամկետ նախագծերում, բայց ես աննկարագրելի սիրում եմ իմ գործը, նույն երկարաժամկետ աշխատանքներ ու ծանոթանալով սցենարին հասկացա, որ սա այն էր, ինչ ինձ անհրաժեշտ էր»։ Խոսելով «Լեռները կհիշեն» հեռուստասերիալում իր մարմնավորած կերպարի մասին, ասել էր դերասանուհին. Արդեն հոկտեմբերի 1-ին կավարտվի Արմենիա հեռուստաընկերության եթերում ցուցադրվող «Լեռները կհիշեն» հեռուստասերիալի երկրորդ եթերաշրջանը, որտեղ գլխավոր հերոսուհուն մարմնավորում էր Ռոմելա Սարգսյանը, ով նշել էր, որ դերը պահանջում էր որոշակի արտաքին փոփոխություններ։ Երբ ծանոթացա կերպարին, հասկացա, որ անհրաժեշտ են արտաքին փոփոխություններ, շատ արևոտ ու պայծառ աղջիկ է, և ընտրությունս կանգ առավ հենց բաց վարսերի գույնի վրա, իսկ հետագայում նաև ավելացրեցինք պեպեներ ու ստացանք այդ դրական արևոտ ու պայծառ աղջիկակերպարը, որի հետ շատ ներդաշնակ եմ։ Առհասարակ դերի համար և առօրյայում ես պատրաստ եմ իրականացնել արտաքին փոփոխություններ, բայց այս պարագայում նման փոփոխությունն ինձ ևս հոգեհարազատ է», նշել է դերասանուհին։ Նկարահանող խումբը հասցրել է լինել նաև Ռուսաստանի Դաշնությունում և նկարահանումներ իրականացնել Մոսկվայում։ Գլխավոր հերոսուհին հայրենադարձ է և Հայաստան էր եկել Մոսկվայից։ Ռոմելա Սարգսյանը պատմել է, որ արտերկրում աշխատել են 24-7 գրաֆիկով, որպիսի հասցնեն նկարահանել անհրաժեշտ տեսարանները։ «Երբ նկարահանումներ ենք իրականացնում Հայաստանում, մենք իհարկե ունենք որոշակի սահմանված ժամանակ, բայց աշխատում ենք համեմատաբար թեթև գրաֆիկով, բայց արտերկրում իրավիճակն այլ է, մասնավորապես երբ մենք մեկնել էինք Մոսկվա և քաղաքի մի ծայրից մյուսը, տեղաշարժվելը բավական բարդ էր, ժամանակատար, բայց ամեն բան հասցրել ենք շատ թեթև ու հետաքրքիր նկարահանումներ ունեցել, որոնք հույս ունեմ, որ հեռուստադիտողը կգնահատի», հավելել էր նա։ Խոսելով դերասանական անձնակազմի մասին, դերասանուհին նշել էր, որ նախորդ նախագծերում ևս դերասանուհի Ելենա Բորիսենկոն մարմնավորում էր իր մորը, և այս անգամ ևս նրանք պահել են այդ լավ ավանդույթները։ Ելենա Բորիսենկոյի այդ աշխատանքը շատ հաճելի է, երբ առաջին անգամ է այս ոլորտում
իմ մասնագիտական քայլերն անում, չեմ կարող չնշել, որ ինձ շատ է օգնել իր խորհուրդներով եւ այսօր եւս շարունակում եմ։ Կարևոր գործոն է նաև Գևորգ Գրիգորյանի հետ աշխատանքը, որի հետ համագործակցել ենք նախորդ նախագծերում եւ երկուստեք տեղյակ ենք հնարավորությունից, արդեն ճանաչում ենք միմյանց եւ հեշտացնում է դա աշխատանքը, երբ հենց առաջին սերիաների նկարահանման ժամանակ տաղավարում միմյանց ծանոթ մարդիկ են նշել նա։ Դերասանուհին Թերթեյմ Լայֆի զրույցում խոսելով իր համբույրի տեսարանների մասին խաղընկերների հետ, նա նշել է, որ դա համարձակության հետ որևէ կապ չունի։ Յուրաքանչյուր պրոֆեսիոնալ դերասան կամ դերասանուհի պետք է իր մասնագիտությանը մոտենա ճիշտ կետից, և դա համարձակության հարց կամ խնդիր չէ։ Այսինքն, եթե դու ընտրել ես այդ մասնագիտությունը, ուրեմն շատ լավ գիտես հետևանքների մասին։ Հայաստանում գուցե դա համարձակություն է, բայց ես իմ տեսակետն եմ ասում, որ դա համարձակություն չէ։ Իսկ թե ինչպես է ամուսինը վերաբերում այդ տեսարաններին, դերասանուհին պատասխանել է. «Շատ նորմալ է վերաբերվում, հիմնականում խնդիրների չենք բախվում նման հարցերի շուրջ. Ես իրականում չեմ թաքցնում, թե ով է ամուսինս, ուղղակի ես պատասխանատվություն չեմ ուզում վերցնել ինձ վրա հեռուստադիտողի առաջ. Նրանք նշենք, որ ծանոթացել են թատերական ինստիտուտում»։